Առաջին հերթին ես թվում է մեդիան պետք է քաջատեղյակ լինի հասարակության մեջ այն բոլոր խնդիրներին, որոնք գոյություն ունեն, այն իրական խնդիրներին, հա, որը ոչ թե այսպես հերոստատեսային էկրաններից է երևում, այլ այն ինչ որ կա։ Թե մարդկանց, երբ որ խոսում ենք մոտիվացիայի մասին, մենք պետք է հասկանանք, որ մոտիվացիան հիմնականում ինչ որ վերջնարդյունքի տանող էներգիա է, հա, էներգիա է, որը մարդուն մղում է դեպի գործողություն։ Մեդիան այստեղ շատ մեծ դեր կարող է խաղալ, հա, ստեղծելով մարդկանց մեջ այնպիսի մոտիվացիա, որը տանի դեպի, ուրեմն, վերջնարդյունք իր կյանքի համար ցանկալի եւ օգտակար արդյունք։ Օրինակ, թե առողջության հետ կապված, թե ժամանակի արդյունավետ օգտագործման հետ կապված, թե առհասարակ նպատակին տանելու ճանապարհը պլանավորելու հետ կապված, հա, այսինքն այսօր հասարակությունում կան բազմաթիվ խնդիրներ։ Հա, ես իմ սոցցանցերում հիմնականում տարբեր հարցերի շուրջ եմ անդրադառնում եւ հիմնական ինձ ուղված հարցերը գոնե վերաբերում են ինքնագնահատականի բարձրացման, առհասարակ մոտիվացիային, էներգիային ինչ-որ բան անելու, որովհետեւ թվում է, թե մարդիկ ունեն ինչ-որ նպատակներ, ունեն ինչ-որ երազանքներ, թե ուր են ուզում գնալ, հա, որտեղ են ուզում հասնել, սակայն չգիտեն ինչպես սկսել, ինչպես այդ ճանապարհը անցնել, սա է հիմնական խնդիրը։ Երբ որ մեդիան քաջատեղյակ լինի այդ խնդիրներին եւ փորձի մարդկանց այս առումով ինֆորմացիա փոխանցել, գիտելիք փոխանցել եւ այնպես անել, որպեսզի նրանք ստանան գործիքներ, որոնց միջոցով շատ ավելի հեշտ ու արդյունավետ կարող են կազմակերպել իրենց այդ ամբողջ ճանապարհը, ինձ թվում է մեդիայի հենց առաքելությունը պետք է լինի դա, այսինքն քաջատեղյակ լինելով բոլոր խնդիրներին առաջարկել լուծումներ կամ օգտակար լինել նրանց լուծման համար։ Մեդիան պետք է լինի անաչառ, պետք է լինի որակյալ եւ պետք է լինի հետադարձ կապով, հա, ինչպես ասում են, ֆիդբեքով, այսինքն անընդհատ պետք է լսի նաեւ, ոչ միայն ցույց տա, այլ նաեւ լսի։ Այս երեքը, որ ապահովված լինի, ինձ թվում է հենց կլինի այն ամբողջական պատկերը, ինչի որ ակնկալում են եւ հեռուստադիտողները, եւ այսօր արդեն հեռուստադիտողներ ասել երևի թե չարժե, համացանցից օգտվողները, այն մարդիկ, ովքեր ցանկանում են ինչ-որ ինֆորմացիա ստանալ, որովհետեւ այսօր, երբ որ մենք բոլորս կարծես թե կարճած ենք, չէ՞, համացանցից, վիդեոների միջոցով ինֆորմացիա անցնելուց, երբ որ մենք փնտրում ենք ինչ-որ որակյալ մի բան կամ փնտրում ենք մի բան, որը մեզ կոգնի մեր խնդիրը լուծել կամ մեզ կոգնի ինչ-որ այլ ձևով մոտենալ հարցերին, միշտ չէ, որ հաջողվում է գտնել, որովհետև շատ դեպքերում այսօր մեդիա ոլորտը այնպես է, որ իրենք ավելի շատ թելադրում են ինչ-որ կարծիքներ, թելադրում են ինչ-որ տարբեր հայացքներ, բայց ոչ թե փորձում են իրազեկել մարդկանց կատարվող իրադարձություններին։ Մեդիան առհասարակ նրա համար է որպեսի հաղորդի փաստերը, բայց ցավոք այսօր ավելի շատ մենք տեսակետներ ենք լսում, քան փաստեր, վերլուծություններ, եւ շատ դեպքերում այսպես չեն էլ թողնում, որ հեռուստադիտողը փորձի վերլուծի ինքը ինքնուրույն, հա, իրենք ուղղակի միանգամից հրամցնում են այն վերլուծած եւ ինչ-որ մի տեսակետ արդեն ձևավորած միտքը, որի հետ դու արդեն չգիտես ինչպես աշխատել։